Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուի հայտարարությանն այսօր անդրադարձել են քաղաքագետ Լևոն Շիրինյանը եւ թուրքագետ Արտակ Շաքարյանը։ Լևոն Շիրինյանի կարծիքով կարևոր են ոչ թե Թուրքիայի հայտարարություններն, այլ նրա դիրքորոշումը, որքան հնարավոր է մեծացնել իր դերակատարումը Հարավային Կովկասում։ Ըստ Արտակ Շաքարյանի, Թուրքիա-Հայաստան սահմանի բացումն առանց Հայաստան-Ադրբեջան սահմանի Անկարայի համար իմաստ չի ունենա, իսկ արտգործնախարարի հայտարարությունը մինչ այսօր եղած հայտարարությունների ընդամենը վերաշարադրված տարբերակն է։ Թուրքական Անկարայի տեսակից հայկական սահմանի բացումը առանց ադրբեջանական սահմանի բացման անիմաստ է։ Դա կլինի սկզբից հայկական սահմանը բացի հետո հայ-ադրբեջանականը, թե հայ-ադրբեջանականը բացի թե հետո հայկականը, դա իրենց համար է ցանել էական չի։ Էականը որ պրոցեսները ընթանան զուգահեռ ու պրոցեսները համեմատաբար իրար հետ էլ հասնեն ավարտին։ Կարևոր չի, այսօր իրենք ինչ են, ասենք, ակնկալում կոնկրետ հասնել, չհասնել։ Կարևորն այն է, որ նրանք գործընթացի մեջ են մտնում։ Այսինքն կարծես թե գործընթացը ուզում են կառավարեն։ Էս է որ, թե չէ, մի հայտարարություն, ուրեմն սա ես էպես եմ ընկալում։ Անընդհատ լինել գործի մեջ, թե լադերել եւ այլն։